Լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել ձեզ հրավերին արձագանքելու համար։ Երեկ մենք միասին իրար հետ ծանր օր ենք ունեցել և ծանր գիշեր։ Ես նախ ուզում եմ ասել, որ Խորենացի փողոցում եմ եղել միջև իրադարձությունների, միջև լուսաբաց և ըստ էության իրադարձությունների ողջ ընթացքում։ Եվ երեք օրվա ընթացքում արդեն երեկոյան ես այնտեղ եմ ելույթում ասացի, որ սցենարի իմաստը տեսնում եմ ըստ էության հավաքը բարոյապես կոտրելը, քաղաքացիների խաղ կամ արտահայտությունը բարոյապես կոտրելը, սրանից բխող բոլոր հետևանքներով և գոնե երեկվա կեսգիշերի մոտ այս ուղղությամբ կոնկրետ միջոցներ են ձեռնարկվում, դուք բոլորը տականատես եք եղել, ուղիղ եթերով եք տեսել, թե ինչ էր կատարվում այնտեղ։ Ես նախ ուզում եմ դատապարտել այն բռնությունները, որ իրագործվել են խաղ ցուցարարների նկատմամբ բերման ենթարկվելու կոնտեքստում, որովհետև հիմա ահազանգներ կան բռնությունների նկատմամբ, որ մարդկանց ծեծի են ենթարկել և այլն։ Այդ ահազանգներով մենք իհարկե կզբաղվենք և նաև կարծում եմ, որ խաղ ցուցարարների նկատմամբ բռնությունները մանավանդ բերման ենթարկվելուց հետո ճանապարհին դա չի համապատասխանում մեր երկրի շահերին։ Եվ բացի այդ ես ուզում եմ մի քանի պարզաբանումներ տալ մի շարք հարցերի վերաբերյալ, մասնավորապես իմ և Սասնա Ծռեր խմբակցության հարաբերությունների կամ առնչությունների կապակցությամբ։ Նախ այսօր այսպիսի ձևակերպում կա, թե ես երբևէ կամ որևէ տեղ փորձել եմ ներկայանալ կամ բանակցել նրանց անունից, դուք այդպիսի բան չեք տեսել, ես ընդհակառակը, ես ասել եմ, որ բանակցությունների մեջ որևէ ներգրավվածություն չունեմ, ինչպես գիտեք, բանակցում են Սասնա Ծռերի ներկայացուցիչները, ենթադրում եմ իշխանության ներկայացուցիչները, ես բազմից ասել եմ, որ որևէ տեղեկատվություն չունեմ դրանց ընթացքի և բովանդակության վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է իմ գործողություններին Սասնա Ծռերի հետ, առնչություններին, ես ուզում եմ ասել, ուրեմն չկա մի որևէ գործողություն, որ ես իրենց հետ կապված գործողություն կամ տեղեկատվություն, որ ես իրականացրած լինեմ առանց իրենց հետ համաձայնեցնելու, սկսած այն տեսանյութերից, որ նկարահանվել են և հրապարակվել են, այսինքն և նկարահանումը, և դրանց հրապարակումը ես պարտադիր համաձայնեցրել եմ, որովհետև դա դուրջ հարցեր և կարող էր այլ հարցեր ծագել։ Ինչ վերաբերվում է իմ ներգրավվածությանը միջնորդական բնույթի, դա եղել է միայն սննդի հետ կապված հարցերով, քանի որ գիշերն ու ցերեկը մի քիչ խառնված էին այս ընթացքում, ես գուցե օրերը շփոթեմ, բայց ինձ իր ձերբակալության օրը առավոտյան զանգել է Կարո Եղնուկյանը և ասել է, որ սննդի հետ կապված խնդիր կա և լավ կլինի, որ ես այդ հարցով զբաղվեմ։ Եվ դրանից հետո ես ասել եմ, արդյոք դա ձեր անձնական տեսակետն է, թե նաև Սասնա Ծռերի անդամները նույնպես այդ տեսակետը կիսում են, նա ասել է, որ նրանք նույնպես կիսում են, բայց ես սրանից հետո զանգել եմ Վարուժան Ավետիսյանին և իմ ենթադրյալ և հնարավոր գործողությունները բոլոր մանրամասներով ճշտել եմ նրա հետ, թե արդյոք դա իրենց համար ընդունելի է, որ ես ինքս իմ պատասխանատվության գրամ որևէ տեղից գնեմ ինչ-որ իրեր և անձամբ տանեմ, հասցնեմ իրենց, ստացել եմ դրական պատասխան, որից հետո ես հարցը քննարկել եմ արդեն ոստիկանության ներկայացուցիչների, մասնավորապես ոստիկանության Երևանի քաղաքային վարչության պետի հետ, Աշոտ Կարապետյանի հետ, բայց արդեն մնացածը դուք գիտեք։ Ես ուզում եմ ասել հետևյալը, այս ընթացքում չի եղել որևէ շփում, այս կոնտեքստում որևէ գործողություն, որի մասին ես չեմ եկել և լրագրողներին, այսինքն հանրությանը պատմել։ Այսինքն ես երեկ նույնիսկ այդ Սարիթաղի ձերբակալվածների հետ կապված Աղվան Հովսեփյանի հետ հեռախոսազրույց եմ ունեցել և այդ հեռախոսազրույցի մասին հրապարակային և լրատվամիջոցների հետ զրույցում և արդեն
բարձրախոսով ելույթ ունենալիս այդ մասին տեղեկացրել եմ, այնպես որ սրա հետ կապված որևէ տարընթերցում լինել չի կարող, որևէ մեկը չի կարող ասել, որ ես փորձել եմ ներկայացնել որևէ մեկին սասնածեռերին եւ այլն։ Հաջորդը, այս ընթացքում իմ բոլոր գործողությունները 100%-ով համապատասխանել են այն քաղաքական ծրագրին եւ ռազմավարությանը, որ մենք հրապարակել ենք։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ մենք հենց հուլիսի 17-ին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ընդունել է հայտարարություն, որի կետերից մեկում շատ հստակ ձևակերպված է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վերահաստատում է իր հավատարմությունը քաղաքական պայքարի ոչ բռնի մեթոդներին եւ կարծում է, որ Հայաստանում ստեղծված վստահության ճգնաժամը կարող է լուծվել միայն քաղաքական ճանապարհով։ Ես ինչի եմ այս շեշտադրումն անում, որովհետեւ ինձ ասցին, որ երեկվա իմ ջանքերից հետո, երբ որ ես ջանքեր էի գործադրում եւ ուրախ եմ, որ այդ ջանքերը հաջողություն ունեցան, որպեսզի իմ բացակայությամբ սկսված բախման հետագա զարգացումը կանխելուն, դրանից հետո արտահայտություններ են հնչում, թե ես ինչ-որ արտառոց բան, նույնիսկ մեղադրանքներ են հնչեցնում իմ հասցեին, ես ուզում եմ ասել, այն ինչ-որ ես ասել եմ երեկ, դրանք բխում են վերջին քաղաքացիական կուսակցության պայմանագիր, քաղաքացիական պայմանագիր կուսակցության գործունեության ծրագրից եւ հայտարարություններից բխող գործողություններ են։ Եվ եթե դուք տեսնեք վերջին մեկ շաբաթվա ամսի 17-ից իմ տված հարցազրույցները, այդ գործողությունների մասին, այդ մեթոդին իմ հավատամքը եւ նվիրվածությունը կարմիր թելի նման անցնում է։ Եվ այստեղ մարդիկ կան այսօր ասում են, «Վա, այդ ի՞նչ դավաճանություն է, որ բան չարին, չթողեցին գնան, այնտեղ ինչ անեն»։ Նախ, երբ որ ես եկել եմ, ցուցարարները եւ ոստիկանությունը, ըստ էության ոստիկանությունը իր տեղում էր, ցուցարարներն ինձ տեղում չէին։ Ինչ չի եղել, որ ես եկել եմ տեսել ցուցարարները ճեղքել են ոստիկանության պատը, գնացել իրենց հետ եմ քաշել, ընդհակառակը։ Եվ երկրորդը, ես ուզում այսօր իմացա, որ Գարեգին Չուգասեզյանը, որը հիմնադիր խորհրդարանի անդամ է, ղեկավար կազմի ներկայացուցիչ է, ինքը այսօր գրառում է արել Facebook-ի իր էջում, ասելով, որ բախումներից պետք է խուսափել ոստիկանության հետ, մեր նպատակները բախումները չեն, բռնությունները չեն, մենք չենք տանում մարդկանց բռնության։ Եթե ուրեմն այս թեզի մեջ պրոբլեմ կա, ուրեմն նրանք, ովքեր ուզում են հասցեագրել դրա հետ կապված հարցերը ինձ, ես առաջարկում եմ նախ Գարեգին Չուգասեզյանին հասցեագրել այդ հարցերը, որովհետև ինձ հասցեագրելու հարց չկա, որովհետև այն ինչ որ ես ասել եմ, ես դրա մասին հայտարարել եմ մի շաբաթ, մի ամիս, մի տարի։ Այսքանը որպես նախաբան, ես ասում եմ նաև հետևյալը, հիմա հնչել են հայտարարություններ, որ ես ընդեղ գտնվելու, ղեկավարելու կամ չգտնվելու, ես երեք քանի անգամ հայտարարել եմ, երեկել նախորդ օրներ, որ ես ընդեղ պրոցեսները ոչ ղեկավարելու, ոչ կոորդինացնելու որևէ հավակնություն չունեմ։ Եթե մարդիկ գտնում են, որ իմ ներկայությունը վնասում է իշխանապողության հաջող ծրագրի իրականացմանը, ուրեմն սրանից հետո ես Խորինացի փողոցում կլինեմ այն դեպքում եւ այն ժամանակ, եւ երբ կամ ցուցարարները դրա անհրաժեշտությունը գտնեն եւ ինձ, այսինքն եւ ես էլ տեսնեմ, որ այնտեղ կա անելիք իմ հրճակած, մեր հրճակած քաղաքական ծրագրերի շրջանակներում, հակառակ դեպքում այնտեղ երեկվա իրադարձություններից եւ դրան հաջորդած մեկնաբանություններից հետո ես կոնկրետ ինձ համար, մեզ համար անելիք չեմ տեսնում։ Շնորհակալություն, ձեր հարցերին կպատասխանեմ։ Պարոն Փաշինյան, ես ինչ եք վերադառնալու։ Գիտեք, ոչ թե ինձ հա որ չեմ վերադառնալու, քանի դեռ դրա անհրաժեշտությունը, ասենք օրինակ, այնտեղ երեկվա հավաքի ժամանակ կային մարդիկ եւ մարդկանց մեծամասնությունը, ես համարում եմ, որ մենք այդ մարդկանց հետ համախոհ ենք։ Այդ համախոհների հետ կգտնենք մենք մեր քաղաքական գործունեությունը համատեղ կամ քաղաքացիական գործունեությունը համատեղ իրականացնելու ձևը։
բայց եթե հիմա այդ ֆոնը, գիտեք, 3 երեկոյան, հա, ես ուզում եմ հետևյալը ասել, որ 3 երեկոյան, ձեզ հայտնի իրադարձություններից եւ ելույթներից հետո, ես զանգ եմ, ինձ է մոտեցել մի երիտասարդ եւ ասել է, խնդրել է, որ ես իրեն տամ մեգաֆոնը, որ ինքը կարևոր հայտարարություն ունի անելու։ Ես ասել եմ, բայց ով եք դուք, ինչ հայտարարություն, ասել է Պավլիկ Վանուկյանը, ինձ լիազորել է, որպեսզի ես անեմ հայտարարություն։ Ես ասել եմ կներեք, բայց ես չեմ կարող առանց ճշտելու դա անել, զանգահարել եմ Պավել Մանուկյանի, մենք ունեցել ենք խոսակցություն, որից հետո, որի արդյունքում ես հարցրել եմ, այսինքն այս երիտասարդը իրոք լիազորված է ձեր կողմից, ես փոխանցեմ իրեն մեգաֆոնը, ինքը ասել է այո, մեր խոսակցությունը ավարտվել է, ես մեգաֆոնը հանձնել եմ այդ տղային եւ ինքը արդեն դրանից հետո ինչ որ տեղի է ունեցել, արդեն ըստ էության ես չեմ փորձել միջամտել, որովհետեւ ես ինչի եմ ասում, այնտեղ գնալու հետ կապված պրոբլեմ կա, ես 3 ամբողջ գիշեր մնացել եմ այնտեղ, որպեսզի նախ ներկա լինեմ այնտեղ, եւ երկրորդը ավելի խորքային ծանոթանամ իրավիճակին, եւ երբ որ մի քանի ժամ այնտեղ մարդիկ էին հայտնվում, որոնք սեռական բնույթի հայհոյանքներ են տալիս ուղիղ եթերում հոգևորականներին, տարբեր մարդկանց, այդ մեքենաների շարժը ինձ համար ակնհայտ էր, որ դա արվում է ոստիկանությանը գործելու առիթ տալու համար։ Այնտեղ էին հայտնվել կասկածելի մարդիկ, մի քանի տեղ լոկալ ռազմբորկակներ էին սկսվել, եւ այստեղ հարցը հիմա օրինակ նույն նախ հիմնադիր խորհրդանը եւ Սասնա ծրեր խմբավորումը, այդ ամեն ինչ դատապարտում է, թե չի դատապարտում։ Ես 3 նաև ցուցարարների խմբի հետ հայտարարեցի հետևյալը, որ այն տեղում, որտեղ տոն են տալիս, կներեք, ինչ որ ասել եմ, ես հիմա ուղղակի երեկվա հայտարարությունս եմ մեջ բերում, տոն են տալիս հարբած մարդիկ, հարբած կամ չգինեմ այլ բաներ օգտագործած եւ այլ հակումներով, ես այդտեղ ուղղակի անելիք չեմ տենում, եթե նրանց սաստելու, ես կարող եմ շատ հեշտությամբ նրանց սաստել, բայց այդ նրանց սաստելու եւ չզոհացնելու փորձերը կամ մղումը պիտի բերի այլ մեկնաբանությունների, ուրեմն ես այնտեղ չեմ կարող անելիք ունենալ, սա է խնդիրը։ Մենք քաղաքական, քաղաքացիական, քաղաքակիրթ, հետևողական եւ սկզբունքային պայքարի կողմնակից ենք, ես չեմ կարող թույլ տալ, որ իմ կողքին մարդիկ կանգնեն, ովքեր ընդհանրապես կասկածելի վարքի տեր են եւ կասկածելի նպատակներով են այդտեղ գտնվել։ Եվ ես ուզում եմ ասել հետեւյալը. այն մարդիկ, ի վերջո, ովքեր ես այդ բերման ենթարկելու պահին հրապարակում չտեսա բազմաթիվ մարդկանց, ովքեր ինչ-որ տենց բաներ էին, կոչեր էին հղում եւ այլն, այսինքն նրանք իրենց կոչերը հղեցին, գնացին, ինչ որ մարդկանց բերեցին, կասկածելի նրանց հավաքեցին, տարան, նրանք էլ գնացին իրենց տները, այսինքն քանի պարզ չի գործելու մեթոդը տրամաբանությունը, ոչ թե պարզ չի, քանի այդ մեթոդը չի համապատասխանում մեր հրճակած սկզբունքներին եւ նպատակներին, կոնկրետ ես այնտեղ չեմ կարող լինել, իսկ եթե կպարզվի, որ ինչը սակայն չի նշանակում, թե մենք չենք շարունակելու մեր գործունեությունը այն հրճակած նպատակների վերաբերյալ, կոնկրետ էս իրավիճակի հանգուցալուսման, որն է մենք ամեն ինչ պետք է անենք, որպեսզի Հայաստանի Հանրապետության նոր քաղաքացիներ չզոհվեն, եթե դա պետք կլինի այդ նպատակը էֆեկտիվ իրագործել Խորենացի փողոցում, մենք կլինենք այնտեղ, եթե դրա էֆեկտիվ իրագործման հնարավորությունը տեսնենք, եթե պետք լինի ազատության հրապարակում, գուցե ազատության հրապարակում, եթե պետք լինի երրորդ տեղ, գուցե մի երրորդ տեղ, բայց ես նկատի ունեմ այդ կոնտեքստում այլևս ես անիմաստ եմ համարում, եւ եթե Սասնա ծռերի խմբավորման ներկայացուցիչները պիտի ասեն, թող ինքը օրինակ չգա այնտեղ, քավլից ինչի մասին է խոսքը, համեցեք ինձ ոչ մեկը չի սպառնացել, ինձ գիտեք, ինձ ընդհանրապես շատ դժվար է սպառնալ, ես չգիտեմ, լավ չեմ ճանաչում, չեմ պատկերացնում եմ մարդուն, որ կարող է դեմը կանգնել ու ինձ սպառնալ, ինձ ասին Նարեկ Մալյանը, որ ոստիկանության պետի նախկին խորհրդականն է, թե ներկա,
Ինչոր գրելա, որ ծրագիր կա ինձ սպանելու կամ չգիտեմ ինչ անելու։ Ես կարող դա հրապարակային հայտարարություն եմ, ամեն չգիտեմ ինքը հիմա որտեղ աշխատում, ոստիկանությունում աշխատում է թե չէ։ Անկախ նրանից որտեղ աշխատում, դա հրապարակային հայտարարություն է, եւ ես հանդիսանում եմ պետական բարձրաստիճան պաշտոնյա իմ անվտանգությունը ապահովելու համար, գոյություն ունի ազգային անվտանգության ծառայություն, թող ազգային անվտանգության ծառայությունը այդ մարդուն հրավիրի, հարցակննի, տեսնի ինչ տեղեկություն է, զբաղվի։ Ես ասում եմ, ես շատ դժվար եմ պատկերացնում եմ մարդուն, ուզում եմ հասկանամ ինքը ինչ կերպար պետք է ունենա, որ կարինա ինձ սպառնա։ Ես շատ դժվար է սպառնա։ Համեցեք։ Նախ, ուրեմն ես կարծեմ հենց ամսի 17-ին, հա, 17-ը կիրակ էր, չէ՞, նույն օրը Ազատության ռադիոկանալի եթերում, երբ որ էլի խոսքա գնացել միջնորդության մասին, այդ հարցազրույցը կա։ Դուք կարող եք նայել, ես ասել եմ, ես միջնորդական առաքելություն չեմ ստանձնել եւ չեմ ուզում ստանձնել։ Երկրորդը, իշխանության ներկայացուցիչների եւ իմ բոլոր առանց բացառության խոսակցությունների մասին դուք տեղյակ եք։ Այսինքն չկա այս ընթացքում, որ ես որևէ իշխանավորի զանգած լինեմ եւ չգամ ձեզ այնտեղ օրենացի փողոցում, չասեմ, որ ես զանգեցի, ես ինչի՞ն, զեն ես զանգեցի, այն ինչի՞ն, ասե դուք բովանդակությունը 100%-ով չգիտեք, 100%-ով գիտեք։ Ինչ նկատի ունի Պավլիկ Մանուկյանը, ես որևէ մեկի հետ չեմ բանակցել, բացի այդ սնունդի հարցով, բացի այդ ձերբակալվածների հարցով։ Իսկ իրենք բանակցում են ինչ-որ մեկի հետ, և մենք այդ բանակցություն, չգիտենք ով ում հետ է բանակցում, և ինչ բովանդակություն ունի այդ բանակցությունները։ Ես ես 100 անգամ ասել եմ, որ ես այդ բանակցություն, ես երեք նորից Վարուժան Ավետիսյանին հարցրել եմ, ասել եմ, բանակցում եք դուք, բանակցություն կա, և ինքը ասել է, այո, կա բանակցություն։ Հիմա իրենք են տարբեր մարդկանց հետ բանակցում, ես ոչ մեկի հետ չեմ բանակցել, բացարձակ ոչ մեկի հետ չեմ բանակցել։ Ես ասում եմ, ես ընթացքում ինչ իշխանավորին հետ, ես գնացել եմ Աշոտ Կարապետյանի հետ եմ հանդիպել, եկել եմ ասուլիս եմ ասում, ձեզ ուղիղ եթեր էր գնում, հայտարարել եմ, որ ես գնացի Աշոտ Կարապետյանի հետ, խոսեցի SSS թեմաների մասին, զանգեցի Աղվան Հովսեփյանին, գնացի այնտեղ, գնացի այնտեղ, եւ այլն եւ այլն։ Հա, մի հատ էլ ես ընթացքում Հունան Պողոսյանին եմ անվերջանալի փնտրում, ինքը այնօր անից հետո սենց ինչ որ բան է, Նիլուավի մի Ջոնա դարել, իրան հնարավոր չի բռնել։ Այսինքն չկա այդպիսի բան իմ գործողություններում, որ հանրությունը տեղյակ չի, բացարձակ դետալ նույնիսկ չկա։ Այդ էր դետալը, որ Հունան Պողոսյան, երեք ուղղակի ինչ եմ ասում, որ երկու անգամ հեռախոսա զանգից պատասխանել, ասել է խորհրդակցում, ես ձեզ անպայման հետ կզանգեմ, ինչ հիմա անպայման հետ է զանգում։ Այսինքն ուրիշ դետալ այդ ամեն ինչի մեջ չի եղել։ Պավլիկ Մանուկյան որևէ մեկը ինձ հիմք չունի ասելու, որ ես սրան նրա հետ բանակցել եմ։ Ես ընդհանրապես իշխանության չեմ ասում է հիմա, ես ընդհանրապես իշխանության ինչ ներկայացուցիչի հետ ինչ խոսել եմ իմ քաղաքական գործունեության ընթացքում, համենայն դեպս տեսանելի, շոշափելի, դուք բոլորը տեղյակ եք, ես երբեք որևէ մեկի հետ չեմ բանակցել։ Իսկ իրենք բանակցում են եւ մենք չգիտենք կոնկրետ ով է բանակցում, ինչ է բանակցում եւ ինչի մասին, հասկանում եք, եկեք եթե տենց են դնում հարցը։ Հիմա նույն բանը, նույն երեք իրենց կողմնակիցներն էին այնտեղ, այդ մեգաֆոնով խոսում էր, ինքը պահանջում էր, որ այդ ակտիվիստներից մեկը, որը մեղադրում էր ինչ-որ Սասնա Ծռեր անդամներից մեկի բարեկամն է, որ իրենց ազգականներին մեղադրում էր, թե ինչի չեք սատարում գալիս տեղ, ինքը կետեր հրապարակեց, ինքը պահանջում էր, որ բանակցությունների բովանդակությունը եւ ընթացքը հրապարակվի։ Իրանց մարդիկ էին պահանջում, ինձնից էին պահանջում, ես իրանց ասելուց առաջ, ես բացի սննդի հարցից ուրիշ բանի թեմայով խոսակցություն չեմ ունեցել, եւ իմ չած այսօր առավոտյան էլ եմ Աշոտ Կարապետյանի հետ խոսակցություն ունեցել էլ այդ թեմայով,
Եվ ասել եմ, քանի որ այսպիսի հայտարություններ են հնչում, ես Վարուժան Ավետիսյանի հետ պահեստային տարբերակել ունեմ համաձայնեցրած, եւ Աշոտ Կարապետյանին ասել եմ, գուցե թե ինքը ասել է, դե ձեր տարբերակը դժվար թե հնարավոր լինի իրագործել, ես ասել եմ, իրենց հետ համաձայնեցրած ուրիշ տարբերակել կա, Կարմիր Խաչի միջոցով այդ նույնը կարելի է կազմակերպել, եւ ասել եմ, խնդրում եմ այս տարբերակն էլ քննարկեք, որովհետեւ դա էլ եմ Վարուժան Ավետիսյանի հետ նախապես ճշտել։ Չկա մի նախադասություն, մի բովանդակություն, որ ես քննարկել եմ, որևէ մեկ հետ խոսել եմ ու ձեզ հետ չեմ կիսվի, հանրույթ բացառվում է, չի կարա տենց, որևէ մեկը ասի, որ տենց բան կա։ Ես դե մարդիկ կան, որ ինձ մեղադրում են, որ ես վայ երեք կանխեցի, բան արի, այսինքն չեն էլ ասում, նրանք մի մասը ասում են, որ ես արյունահեղությունը կանխեցի, մյուս մասը ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ բանի մեջ ուզում ասում է, ուզում են մի բան ասեն, բայց չեն կարող ձեզ, ինչու՞ է պրոբլեմը, ի՞նչ պրիտենզիա կա, խնդրեմ, գուցե դուք գիտեք։ Որ լրատվական։ Հիմա կարծում եմ Կուտոյանը պետք է Նարեկ Մալյանի հետ հեռախոսազրույց ունենա, ես ի՞նչ ունեմ Նարեկ Մալյանի հետ քննարկել։ Ոչ, ոչ։ Նույնը, նույն կերպ։ Գիտեք, ինչը մենք այս հուլիսի 17-ից տեսանք քաղաքացիական ակտիվության ոչ շատ մեծ, բայց մենք տեսանք, որ որոշակի աճերքն։ Եվ իմ խորին համոզմամբ այդ դա տեղի էր ունենում այն բանի շնորհիվ, որ մենք ասում էինք, ասվում էր, հիմնական ուղերձը հետևյալն էր, որ քաղաքացիները պետք է դիրքորոշում արտահայտեն, և դա շատ թե քիչ գործուն միակ մեխանիզմն է, որը կարող է կանխել, կարող է, դեռ հստակ չի, որ կանխի հետագա արյունահեղությունը։ Եվ այդ ուղերձը կարծես քաղաքացիների մոտ սկսում էր կամաց-կամաց ընկալվել։ Եվ քաղաքացիները ավելի ու ավելի մեծ թվով, իհարկե ոչ շատ, այսպես երկրաչափական պրոգրեսը չկար, բայց որոշակի ակտիվություն զգացվում էր։ Հիմա երեկ է այդ պրոցեսի ողնաշարը ջարդվեց։ Հավաքի ժամանակ, որի հետ ես առնչություն ունեմ, ինչ որ մեկը 40 րոպե անընչ մեջ, տեսախցիկների առաջ, ուղիղ եթերում, սերական բնույթի ամենավերջին հայհոյանքները տա, եթե չլիներ Պավել Մանուկյանի զանգը, ես ուղիղ եմ ասում, կներեք, բայց ղալատ կաներ որևէ մեկը տեղ հայհոյանք կտար, բայց ըստ էության այդ զանգից հետո ինձ քաղաքավարի շատ ասվեց, որ ես չպետք է այդտեղ մարդկանց հրահանգներ տամ, կամ փորձեմ ինչ-որ բան անեմ, ես քանի որ խնդիրը ես տվյալ իրավիճակի ստեղծման առիթի իրենք են, ես չեմ կարծում, որ ես պետք է այս իրավիճակում Պավել Մանուկյանի հետ կամ Սասնա Ծռերի հետ բանի մեջ մտնեմ, ասենք չէ, ես պետք է, խնդիր չկա, պրոբլեմ չկա, ուրեմն ես կոչ եմ անում հիմնադիր խորհրդանի անդամներին, առաջին օրվանից վերլուծության ենթարկել իմ գործողությունները, ես ինչ եմ արել, ինչ էր իրենց վիճակը և ինֆորմացիոն դաշտը, քանի դեռ ես չէի մուտ գործել ընտեղ, և ինչ եղավ դրանից հետո, խնդիր չկա, եթե ես խանգարում եմ իրենց Հայաստանում անել իշխանապողություն, կամ չգիտեմ ինչ, խնդրեմ թողանեն, ինչ են ուզում անել, ես Քավլիցի չեմ ուզում իրենց խանգարեմ, բայց ես շատ, մենք այսօր էլ անընդհատ այդ քննարկումների մեջ ենք, մենք կգտնենք ձևը, որպեսզի մեզնից կախված, ինչպես ես երեկ ասացի, մեզնից կախված անենք, որ ոչ Պավլիկ Մանուկյանի, ոչ Վալերի Օսիպյանի գլխից մի մաս չպակասի, բայց վախենամ երեկվա գործողություններով և հետագա հայտարարություններով այդ իրավիճակի այդպիսի հանգուցալուծման
տանելու մեր հնարավորությունները որոշակիորեն սահմանափակվեցին։ Բայց մենք կփորձենք շարունակել օգտագործել այդ հնարավորությունները։ Մի քանի սոցիալական մարքեթինգ հնարավորություն է հարցը, թե ուղղակի դիվիդենդ ակցիաները, որը չկան որևէ կերպ չեն արձագանքում այս դեպքերին, մի քանի րոպե առաջ, նաև եւ ուրիշ հանգամանքը, մի քանի րոպե առաջ Վարդան Հոսկանյանը Facebook-ում գրառում արել չգիտեմ, թե չէ։ Ես կարող եմ ասել, որտեղ ուր է ընդդիմությունը եւ որտեղ է ընդդիմությունը։ Ուրեմն, ես ձեզ ասեմ, Հայաստանում կա մեկ ընդդիմություն եւ դա քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, եւ այդ ընդդիմությունը այնտեղ է, որտեղ պետք է լինի, այնտեղ է, որտեղ պետք է լինի, այնտեղ է լինելու, որտեղ պետք է լինի։ Ինչ վերաբերվում է այդ մյուս 2-3-4 անուններին, ես իրենց գործողություններն ու գրածները մեկնաբանել, թող իրենք գրել են, իրենք էլ թող կարդան, ես հարկ չեմ համարում նրանց գրածները կարդան։ Իսկ Սերժ Սարգսյանը։ Նույնը Սերժ Սարգսյանը։ Պաշտոնային դասը դեպքեր ցանալում կնարակ ցուցադրել եք պատճառը։ Ինչ դեպքեր, օրինակ ասենք բան անեն, հոգևորականին բռնեն, խաչեն, չէ՞ չեմ միանա։ Իսկ ինչ պիտի լինի, ինչ իրավիճակ պիտի լինի, միանալությունը։ Ինչ իրավիճակ պետքա լինի, պետքա այնտեղ հավաքված լինի այն ժողովուրդը, որ երեք իմ խնդրանքով ձեռքերը բարձրացրել էր ցույց տալու համար, որի ձեռքին չկա ոչինչ, ինքը եկել այստեղ որպես քաղաքացի, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, եւ իրեն իր ուժը զգալու համար պետք չի ձեռքերին բան ունենա։ Մենք այն քաղաքացիներն ենք, եւ մենք այո կլինենք են քաղաքացիների հետ, անհրաժեշտության դեպքում կառաջնորդենք են քաղաքացիներին, ում սեփական ուժը զգալու համար պետք չի ձեռքերում ունենալ ծանր բութ, սուր կրակամ կամ որևէ ուրիշ գործիք։ Մենք այս ձեռքերով գիտենք մեր ուժը, եւ մենք մեր ուժը կիրառելու ենք, դա քաղաքական ուժն է, դա մտքի ուժն է, դա սկզբունքի ուժն է, դա համոզմունքի ուժն է, մենք այդ ուժը կիրառելու ենք Հայաստանի Հանրապետությունում լրջագույն քաղաքական փոփոխություններ եւ իշխանապողություն իրականացնելու համար։ Ահա որտեղ կլինեն այդ քաղաքացիները կամ որտեղ կուզենան լինել այդ քաղաքացիները, որոնք երեք իրեն ձեռքերը բարձրացրել էին։ Նրանք ոչ թե հանձնվում էին դրանով, նրանք դրանով հարցակվում էին։ Հարցակվում էին հուսահատության դեմ։ Հարցակվում էին անելանելիության դեմ, եւ այդ քաղաքացիները, մենք լինելու ենք այդ քաղաքացիների հետ, այդ քաղաքացիները լինելու են մեզ հետ, եւ մենք այո, եթե անհրաժեշտ լինելի եմ ասում, նրանք ցանկանան դան, մենք նրանց առաջնորդելու ենք եւ մենք Հայաստանում իրականացնելու ենք փոփոխություններ։ Պարոն Փաշնյան, դուք կարո՞ղ եք իվերջան ես ման որ երկու դեպքերը նաեւ պատճառով էին, որ հավաքվածների մեծ մասը ձեր քաղաքի չեն դիսում խաղաղ ճանապարհով համուսալուծման եւ ավելի ռադիկալի կողմնակցության եւ ձեր վրա այսպես հարցակում անց այդ պատճառով։ Ես գիտեք ինձ վրա այնտեղ հարցակում չէ, այդ այսօր էլ գրում, մի րոպե։ Երեք ես եկել եմ այնտեղ մի իրավիճակում, երբ որ ասենք 5000 կամ չգիտեմ 10000 ոստիկանությունը չէր կարողանում իրավիճակը առնի հսկողության տակ։ Ես եկել եմ մենակ կես ժամում առել եմ դա հսկողության տակ։ Ոնց կարող էր դա տեղի ունենալ, եթե այնտեղի մարդիկ ձեր ասածի նման մեծամասնությունը կողմնակից էր բախումներ, ոնց կարող էր դա տեղի ունենա, որ մեծամասնությունը կողմնակից էր բախումների, ոստիկանությունն էլ էր իմ վրա քարշոպը, ինձ վրա ցուցարարների կողմից մի քարտ չի շպրտվե, բա ոնց եղա, որ 5-10 ամբողջ պետական համակարգը չի կարողանում, ես չգիտեմ, գուցե չեր ուզում, բայց փաստն էնա, որ այնտեղ անկառավարելի վիճակ էր, եւ ես մի կիսա աշխատող մեգաֆոնի օգնությամբ ընդամենը կես ժամվա ընթացքում իր վիճակը հանդարտվեց։ Բայց հետո ես տեսա, որ էլի շառնակվում է, ինչ-որ նոր մարդիկ էր գնում, ինչպես մի գործընկեր նկատեց, այն սադրիչներին, որ ես իմ կես բարով հանել են մարդիկ իրեն շարքերից, գնացել են տուն շորերը փոխել, հետ էին եկել։ Կամ այն սադրիչները, ովքեր ներկայանում էին իբր իրենք Սերժ Սարգսյանի բանն են, հերացման ջատակովներն են, մեզ էլ հարց են տալիս, արդյոք նա բան անում, ի՞նչ սատարում ա Սերժ Սարգսյանի հերացման բան, կռիվ սարքեցին, իրան գնացին իրանց տաներով,
Ես նրանց էլ չեմ տեսել ընդեղ։ Մի հատ եկան, մի հատ էլ երևացին։ Մենք ենք Տերը մեր երկրի, մի հատ էլ երևացին, հետո երևի գնացին նրանց մոտ, ովքեր իրանց ասել են, որ իրանք իրանց տերերն են։ Բա ուր էին այդ բաները, առավոտ ժամը 3-ին, 4-ին, 5-ին, բերման ենթարկելու պրոցեսի ժամանակ, որտեղ էին։ Գնացել են տերերից նոր հրանք ստանային, ընդ որում ես չգիտեմ, այդ տերերը մենակ Հայաստանում են, թե կարողան նաև Հայաստանի տարածքից դուրս։ Համեցեք։ Գիտեք, ես չեմ կարծ, ուրեմն վերջին 20 տարում Հայաստանում անընդհատ սկզբից լրատվական դաշտում, հետո մեծ լրատվական դաշտում, հետո քաղաքական դաշտում, անընդհատ ինձ վարկաբեկելու տենց փորձեր կամպանյաններ են եղել, և դուք դրանց արդյունքը ամեն անգամ տեսել եք, հերթական անգամ տեսնելու եք դրա արդյունքը։ Ես չեմ, ես գիտեք ընդհանրապես սովորություն չունեմ մեկնաբանել այնպիսի տեքստեր, որ ես ինքս չեմ կարդացել։ Ես ոչ մի իշխանական ներկայացուցիչ կողմից որևէ բան չեմ տեսել, անենց որ չեմ կարդացել, կարդամ գուցե, եթե հնարավոր է մեկնաբանելու բան լինի, հնարավոր է մեկնաբանելու բան չլինի, բայց ես ուզում եմ մի ուրիշ բան ուղերձ ասել այդտեղ։ Գիտեք, ես երբ որ ազգային ժողովի վերջին օմբուդսմենի ընտրության ժամանակ մենք այստեղ բուռն քննարկումների արդյունքում ի վերջո դուրս բերեցինք մի բան, մի տարբերակ, որի հիմնական ուղերձը հետևյալն էր։ Քանի որ մենք մի ուժ ենք, որի ծրագրային ամենակարևոր դրույթը Հայաստանում քաղաքական փոփոխություններ, այսինքն իշխանափոխություն իրականացնելն է, մենք շատ կարևոր ենք համարում, որ Հայաստանի այսօրվա պետական կառավարման համակարգում, բանակում, ոստիկանությունում, այլ համակարգերում ընդգրկված այն մարդիկ, ովքեր պրոֆեսիոնալ են, և ունեն ազնվության որոշակի չափանիշ, նրանք պետք է իմանան, մենք այդ իշխանափոխությունը չենք անում, որ նրանց, այսպես ասած, վենդետայի ենթարկենք, կոտորածի ենթարկենք, կամ գործազուրկ դարձնենք, կամ սնանկացնենք։ Մենք փոփոխություններն իրականացնելու ենք, որպեսզի համախմբենք Հայաստանի ճգնաժամից հանելու ընդունակ ողջ ներուժը։ Եվ եթե հիմա իշխանության մեջ, օրինակ, պետական կառավարման համակարգում կամ մարդիկ, ովքեր դրական են գնահատում իմ գործունեությունը, ես դա կարող եմ համարել նաև պատասխան մեր այն ուղերձին, դա կարող է լինել պատասխան ուղերձ։ Եթե այդպես է, ես շատ ուրախ եմ դրա համար, որտև ես ասում եմ, մեր կուսակցության խնդիրը շատ հստակ է, Հայաստանում իրականացնել փոփոխություններ, այն է իշխանափոխություն, այն է Սերժ Սարգսյանի հանցավոր կլանի հեռացումը իշխանությունից։ Դրա պատկերացումները մենք հրապարակել ենք բազմիցս, բայց էլ եմ ասում, որևէ մեկը չկասկածի, որ մենք տեսնենք, որ այ մի օրից կամ մի ժամից կա իշխանափոխություն իրականացնելու ռեալ, քաղաքական իշխանափոխություն իրականացնելու ռեալ հնարավորություն, և մենք բաց կտողնենք այդ հնարավորություն։ Նա, ով գոնե մտքի ծայրով այդպիսի բան անցկացնում է, նա ուրեմն ենք ընդհանրապես չի ընկալում, թե մենք ինչով ենք զբաղված, կամ ի վիճակի չի ընկալել, կամ ուղղակի այս ինֆորմացիոն հոսքերի մեջ շփոթված է, չի կարող լինել։ Ես էլի եմ ասում, ես ասել եմ քարյակի, երյակի պրոցեսների ժամանակ, ուրեմն բացառված է, որ Հայաստանի Հանրապետությունում տեղի չունենա իշխանափոխություն միայն այն պատճառով, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ինչ-որ բան չի արել, ինչ-որ բան անելու ձեռնապահ է մնացել։
Հիմա այն ժամանակ սենց էի ասում։ Հայաստանում կա իշխանապողություն իրականացնելու մեկ հնարավորություն, եւ այդ մեկ հնարավորությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է, եւ մենք այո Հայաստանում կա մեկ ընդդիմություն, եւ այդ մեկ ընդդիմությունը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն է։ Եվ ես ասում եմ շատ հստակ, շատ վստահ, եւ կարող եմ պատասխան տալ այս հայտարարության համար, էլի եմ ասում, հազար անգամ ասել եմ, ով գնում են խոսում են, ասում ով խնդիր ունի այս հայտարարության հետ։ Ես ասում եմ պատասխանատու, եւ ես կարծում եմ հիմա ելևս դա օր-օրի ավելի ակնհայտ է դառնում Հայաստանի քաղաքացիների համար։ Անհաշմեն վերադառնանք գլխավոր թեմային։ Այո։ Չեք կարծում արդյոք իշխանությունների լրությունը եւ հատկապես սերսացիան լրությունը որոշակի լարվածություն ունի դրսում։ Իհարկե, ես դրա մասին հենց երկրորդ երրորդ օրն եմ ասել, որ միչեւ այսօր ոչ մի հայտարարություն, ոչ մի դիրքորոշում, իրավիճակի լուծման, ոչ մի պատկերացում։ Դե գիտեք, ես անկեղծ եմ ասում, մենք Սերժ Սարգսյանի հետ կապված դեռ հարց ունենք քննարկելու։ Կամ իշխանության հետ կապված դեռ հարց ունենք քննարկելու։ Իշխանության հետ կապված իմ վերաբերմունքի տեքստերի կարելի է երևի 12 հատոր հրատարակել առանձին, եւ ես այդ հատորները ամեն անգամ կրկնելու անհրաժեշտություն չեմ տեսնում։ Ես Սերժ Սարգսյանի հետ կապված հարց չեմ տենում քննարկելու։ 80-ականների զենքերը քննարկենք, թե ինչը քննարկենք։ Բայց ձեր կարծիքով ինչու են դա։ Ասելու բան չունեն։ Ասելու բան չունեն, նրանց փոխարեն ես ասացի, նրանք ուղղակի ստեղծում են իրավիճակ ուժային լուծման գնալու համար։ Մենք ստեղծում ենք վիճակ ուժային լուծման հնարավորությունը փոքրացնելու համար, եւ երեք այդ գործողություններով այս ջանքերի ողնաշարը ջարդվեց եւ լայն դաշտ է բացվում ուժային գործողությունների համար։ Ես իմիջիայլոց ասում եմ, չեմ ուզում մեղադրել ոչ Ժիրար Սեֆիլյանին, ոչ Սասնա Ծռեր խմբի անդամներին, որովհետեւ պետք է հասկանան մարդիկ տեղեկատվություն, ռեալ տեղեկատվություն չէ։ Ես եղել եմ խցում կամ փակված տարածքում եւ գիտեմ ինչքան էլ քեզ զանգեն, պատմեն, մենք չգիտենք ով է իրանց ինֆորմացիա տալիս։ Մենք չգիտենք ովքեր են ու միջոցով են նրանք ինֆորմացիա ստանում։ Նրանք փակված են, նրանք կարող են իրավիճակը ռեալ չտե։ Մենք ինչ գիտենք, իրանց օրինակ երեք ասել են Խորենացի փողոցում քանի մարդ կա հավաքված։ Գիտենք այդ տեղը, ես օրինակ չգիտեմ։ Ուրիշ բան է, եթե նրանց ասել են 1000 հոգի, ուրիշ բան է, եթե նրանց ասել են 5000 հոգի, ուրիշ բան է, եթե նրանց ասել են 10000 հոգի։ Ասացիք ստեղծում էիք, կարելի է ընդունել, որ այսօր չեք լինել Խորենացի։ Ես արդեն ասացի։ Ես արդեն ասացի, ի՞նչ անեմ Խորենացիում։ Այսինքն տպավորությունա, որ բան Խորենացին, ես մարդիկ տպավորություն են ստեղծում, որ ես Խորենացի գնացել եմ բանանեմ, ինչ որ անձնական կամ խմբային խնդիրներ լուծեմ։ Դա հանրային ծառայություն է, եւ ծառայությունը իրավիճակի մեջ ներգրաված կոնկրետ մարդկանց, ում համար ես մտահոգ եմ նաեւ։ Ես Պավլիկ Ավետիսյանին խցում եմ այցելել, բանտում եմ այցելել որպես պատգամավոր քանի անգամ, Վարուժան Ավետիսյանին եմ քանի անգամ այցելել, Հայկ Գյուրեղյանին եմ այցելել, ես մշտական չէ, բայց Արեք Գյուրեղյանի, այս գրասենյակում քանի անգամ Արեք Գյուրեղյանի հետ հանդիպում ենք ունեցել քննարկել կապված իր եղբոր գործերի հետ։ Բայց եթե այդ մարդիկ ասում հիմա կամ ասում են կամ ակնարկում են, որ իրանք, այ իրանք կողմնակիցների հետ ամիջապես իրենց հսկողության տակ կամ իրենց բանի ազդեցության տիրույթում գտնվող մարդկանց հետ երեք բան են ուզում անեն, ես դա թույլ չեմ տալիս, գալիս եմ, կանխում եմ, հեք, խնդրեմ արեք։ Մենակ էլի չլինի այն նույն պատմությունը, որ էլի ասեք Նիկոլ սկսել է արի։ Ասում եմ, այն մարդիկ, ովքեր երեք ձեռքերը բարձրացած էին, այն մարդիկ, որտեղ լինեն, ես այնտեղ լինելու եմ։ Բայց կներեք, ես ինձ երեք շատ եմ զսպել, որ ես ինքս կամ բան չանեմ, կամ ոստիկանություն չկանչեն, այնտեղ մի քանիսին գան հավաքեն տանեն։ Ես ցերեկը իմ ելույթ, ցերեկը չէ, էլ ցերեկ գիշեր խառնվելա։ Այդ երեկոյան իմ ելույթի հիշում եք, որ ես ասում եմ հիմա այստեղ խնդիր է դրվում
բան անել, վարկաբեկել էս ամեն ինչը, վարկաբեկել, այդ հարպացների, կներեք այդ ուրացների ու ծակվացների ներկայությամբ։ Եվ պարզվեց, որ մարդիկ կան, որոնք համարում են չէ, տենց հա պետք, դա է իշխանապողության ճիշտ ճանապարհը։ Հիմա մարդիկ այդ բաները, այդ քֆուր քյաֆարները լսելուց հետո գլխապատար կլցվեն փողոցներ իշխանապողություն անելու։ Օքեյ, դա ձեր պատկերացումն է, ես ասել եմ, որ այդ դա իմ պատկերացումը չի, դա մեր պատկերացումը չի, եւ մենք չենք վախեցե երբեք մեր սկզբունքները, մեր համոզմունքները պաշտպանել։ Եթե որևէ մեկը մտածում է, որ բանի լուրերով հավաստի, որ խփելու են կամ չգինեմ ինչ որ բաներով մեզ կստիպի, որ մենք մեր համոզմունքների մեջ կասկածենք, ո՞վ է ինքը ընդհանրապես, որ տենց է մտածում։ Բաց հարց մնաց, այս հարցերի հետ կապված, գուցե ինչ որ չմնաց, չէ՞ կարծո՞ւմ։ Վերջին հարցը հավեցեք։ Բախվում են իրավիճակը, թե դարձնում բախվում են, այնտեղ քննեք։ Ուղիղ այդ հարցը ուղիղ եմ պատասխանում։ Բախումնային իրավիճակ քաղաքացիների ոստիկանության միջև, այո, բայց էլի նույն առաքելությամբ։ Այո, բայց էլի նույն առաքելությամբ, բայց ասում եմ, այդ երեք, ես չգիտեմ, համոզված եմ ձեր տեսախցիկն էլ է ֆիքսել, բայց կա մի պայման։ Եթե ես պիտի գնամ ընդեղից Սասնա ծռերի կամ նախախորհրդանի անդամները, ես պիտի համոզված լինեմ, որ ես գնամ ընդեղ, իրանք չպիտի ասեն, վայ եկել է մեր, չգիտեմ, մեր իշխանապողությանը տեր կանգնի կամ եկել է մեր իշխանապողությանը փչացնի։ Ես շատ կարևոր հանգամանք է։ Բայց այն եմ ասում, մենք մեզնից կախված առավելագույնը կանենք, ինչպես երեք, այնպես էլ այսօր, այսպես էլ վաղը, որպեսզի մեր հրճակած սկզբունքների շրջանակում փորձենք հասնել այս իրավիճակի հանգուցալուծման։ Ես էլ եմ ասում, երեք օրինակ, այսօր օրինակ տեսա, որ ինչ որ մի հատ նկար կա, ես սենց կանգնած եմ իմ դիմացով ոստիկանները ինչ որ մարդկանց բերման են ենթարկում, համեք կոմենտ էր գրել, այդ ցույց տվին ինձ ուղակի, հլա տեսեք ոնց է անտարբեր նայում։ Ես էի ուզում այդ մարդուն բերման ենթարկեի, բայց ի՞նչ անեի, որ անտարբեր չնայի, ինչ գնայի ճանգրեի ոստիկանների։ Ուրիշ բան, որ մեր ընկերներին էլ եկան իմ շրջապատից հավաքեն, ասում եմ, լսեք ոստիկաններին, եթե ես ստեղ չլնեի, ես մարդիկ հնարավոր է սպայն ստեղ չլնեին, իրանք եկել են քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահին են բերման ենթարկում, վարչության անդամին են բերման ենթարկում, կենտրոնի տարածքային կազմակերպության ղեկավարին են բերման, իր տարածքային կազմակերպության ղեկավարն է կենտրոնի իրադարձություններին։ Բայց սա չին, ես դատապարտեցի արդեն այդ բռնության դեպքերը, բայց չի նշանակում, որ ես կարծում եմ, որ կարելի է տենց բան անել, էլի, ասենք հարբած գալ։ Այսքան ժամանակ ինչ հանրային հավաք ես մասնակցել եմ կազմակերպչի կարգավիճակով, այս բան չի եղել, ոչ միայն ով ֆիքսվել է, որ ինքը ալկոհոլ օգտագործած, այս իրան չզոհացնել են, էլ մասնակցություն գան դե տոն տան, արդեն ասեն, ելույթ ունենան։ Չի կարա տենց, եթե իրանք պետք ելույթ ունենան, թող ելույթ ունենան, ես այդտեղ չեմ կարա լինել։ Կամ ես պետք այնած վզից բռնելու լիազորություն ունենամ, կամ ես այնտեղ չեմ լինել։ Շնորհակալություն։